Ինավայս ունի ընդամենը երկու դիամետրաժ ֆիլմ եւ մենք բախվում ենք այդ երկու ֆիլմը նայել եւ ընդհանուր հասկանալ թե ինչպիսի ռեժիսոր է, ինչ թեմաներ են իրան հետաքրքրում եւ այլն։ Ուրեմն մի ֆիլմ 2008-ին է նկարել, այս մեկը 2019 թվին է նկարել եւ ֆիլմը բավականին մեծ հաջողություն ունի։ Եթե առաջի ֆիլմի դեպքում անդադ խնդիր կար, որովհետեւ ինֆորմացիա չկա, որովհետեւ կարծիք չկա, բան չկա, կարծիք չէ, իր խոսքը ֆիլմերի մասին, ինչի է նկարել, ինչ չի արել, ապա այս երկրորդ ֆիլմի դեպքում արդեն քանի որ ինքը բավականաչափ հետաքրքիր փառատոների ներգրավեց, օրինակ Տորոնտոյում իր ֆիլմը եղել, հետո Սան Ֆրանցիսկոյի ֆիլմում եղել է միջազգային պրեմիերան, այսինքն այս տեսակ ընդհանրապես ֆիլմերի համար փառատոնը լավ ճանապարհ է, որովհետև հնարավորություն է տալիս ֆիլմի մասին խոսալ, ֆիլմի մասին կիսվել, այդ շատ կարևոր բան է ցանկացած ֆիլմի համար, եթե ֆիլմը, այսպես ասած, Կասովիչի mainstream ֆիլմ չի եւ այլն, այսինքն ինքը շատ քիչ հնարավորություններ ունի ներկայանալու, կամ գնում է հեռուստատեսություն, ժամանակակից կյանքում նաեւ գնում է դեպի VOD, այսինքն վճարովի պլատֆորմներ եւ այլն, եւ այդ տեսակ ֆիլմերը, որոնք որ փառատոներ են մասնակցում, իրենք լավ հնարավորություն են ստանում եւ վաճառվելու եւ իրենց մասին խոսալ։ Սինան սիրում է աշխատել միևնույն համասցենարիստի հետ եւ ֆիլմի գլխավոր թեման հերոսուհին հենց երաժիշտ է։ Ու այս ֆիլմն ամբողջովին երաժշտության մասին է եւ երբ որ իրան հարցում են ասում են ինչու այդպես, պարզում է եւ ինքը եւ իր համասցենարիստը երկուսն էլ ամեն մեկը 13 տարի երաժշտություն է սովորել, մեկը ջութակ է նվագում, մյուսը թավ ջութակ եւ այսպես ասած նույնիսկ տարբեր օրկեստրներում հնարավորություն են ունեցել աշխատելու եւ այդ ֆիլմը ծնվել է այս զրույցներից, երբ որ իրանք սկսել են իրար հետ կիսվել, իրենց համատեղ փորձից թե ինչի են այս ֆիլմը ինչ են ուզում, այսինքն հենց կերպար կարծես թե երկուսի միքսն է, իրենց լավ ու վատ եւ իրենց փորձառությունը ինչ որ տեղի ունեցել այդ տարբեր օրկեստրներում ընդունվելու, չընդունվելու եւ այլն։ Բացի դրանից պարզվում է, որ ֆիլմի գլխավոր հերոսուհին Նինա Հոսը, որը գերմանական կինոյի կարելի ասել պրիմաներից է, աստղերից է, ամենավառ դերասանուհիներից է, որ բոլոր ասենք չգիտեմ, Բերլինսկայա շկոլան եւ ընդհանրապես ինչքան լավ ֆիլմ կա, կարելի ասել, որ Նինա Հոսին մի կտոր կարելի է գոնե տեսնել, մի կտորը ճակերտավոր եմ ասում բնականաբար, ու այս Նինա Հոսն էլ դաշնամուր է նվագում, այսինքն պրոֆեսիոնալ դաշնակահարուհի է, բայց երբ որ սկսում են այս ֆիլմի վրա աշխատել, բնականաբար ինքը ջութակ չի նվագում ու սկսում է պրոֆեսիոնալ ռեպետիտորի հետ աշխատել, ու ասում է շատ դժվար է, ընդհանրապես համեմատում է երաժշտությունը վոկալը եւ ջութակը իրար հետ, որովհետեւ ասում եմ ոչ մի կերպ չես հասկանում այդ ձայնը ոնց է դուրս գալիս։ Եթե դաշնամուրը տեսնում ես տեղները, գիտես նոտան խփում ես ու ձայնը հնչում է, ջութակի եւ վոկալի դեպքում ավելի բարդանում է եւ ասում եմ որ մեծ լուրջ խնդիր ուներ այնպես նվագել, որպեսզի հավատալի լինի։ Պարզ է որ նոտաներ է կարդում եւ այլն, բայց միևնույնն է, դու գիտեք որ ֆիլմերը այնպեսի փոքր ֆալշներ փչացնում է ամբողջ տպավորությունը եւ իր համար գերխնդիր է իսկապես պրոֆեսիոնալ նվագել։ Ու ֆիլմում կա մի կվարտետ, որը Նինա Հոսի պատճառով դառել է կվինտետ, այդ կվարտետը փաստորեն Գերմանիայում շատ հայտնի կվարտետ է եղել, եւ այսպես նույնիսկ սկզբից երաժիշտները թերահավատորեն են վերաբերել, որ արդյոք կարող է ինքը այնպես նվագել, որ ինտեգրվի այս կվարտետի մեջ եւ դարձնի կվինտետ։ Մի խոսքով Նինայի պատճառով կվարտետը կվինտետ է դառել եւ հնչում է ֆիլմում։ Ուզում եմ ասել, որ ֆիլմում նաեւ մեզ շատ հանրածանոթ մի դերասան կա, որի չգիտես ինչի մենակ Արամ դերասանով են Հայաստանում ասոցացնում, Սիմոն Աբգարյանն է մասին է խոսքը, իսկ մենք գիտենք, որ Սիմոն Աբգարյանը 100-ից ավել ֆիլմերում է նկարվել Եվրոպայում, ընդ որում շատ հայտնի ռեժիսորների մոտ, օրինակ չգիտեմ, Սալի Պոտերի ֆիլմում ես իրան շատ եմ սիրում ու շատ զարմանում եմ, որ հենց իրան է ընտրել ու Նինա Հոսի ամուսինը հենց Սիմոն Աբգարյանը, այսինքն երկրորդ գլխավոր հերոսը Սիմոնն է եւ ասում է, որ ես շատ եմ ուզում լավագույն ամուսինը ընտրել իմ հերոսու համար եւ ինձ համար շատ հաճելի է, որ լավագույն ամուսինը հենց Սիմոն Աբգարյանն է, որովհետեւ կարծում եմ բացառիկ էլի դերակատարություն ունի ամուսնու կերպար այս ֆիլմի կոնֆլիկտների եւ այլնի զարգանման ընթացքում ու ասում էր, որ ես շատ եմ ֆիլմում հերոսու ամուսինը ֆրանսիացի է ու ասում է, որ ինձ համար շատ կարեւոր էր, որ հերոսուին ոչ միայն իր արվեստին, իր երկրին, Գերմանիային կպած լինի, այլև հնարավորություն ունենա փախտելու, այսինքն ֆրանսիական մշակույթներն ինտեգրված է այս ֆիլմի մեջ։ Մի կողմից այսպես է բացատրում, բայց քանի որ կինոօրենքը այսպես ասած շատ դաժան է, քանի որ իր քոպրոդյուսերներից մեկն էլ նաև ֆրանսիացի է եղել, բնականաբար ինքը այսպես ֆիլմերը երբ որ անում են, երբ որ պրոդյուսերների հետ աշխատում են, ինքը sense ունի artistic point-ներ է կոչվում, օրինակ
աստղը, օպերատորը, ռեժիսորը, դրանք արտիստիկ պոինտներ են, ու ասենք եթե ես Ֆրանսիայից բերում եմ պրոդյուսեր, օրինակ ինքն էլ ասում է, որ ինչ որ արտիստիկ էլեմենտներ մեր երկրից պետք է ներգրաված լինեն։ Որովհետև նախորդ ֆիլմի մեջ այս քանի որ նույն ռեժիսորի ֆիլմն է քննարկում, համարում եմ կարևոր է, որ մի ռեժիսորի մեջ մոտ թեման զարգանում է եւ անցնում է մյուս ֆիլմի մեջ եւ նախորդ ֆիլմում որ արվի ճարտարապետ էր կոչվում, ճարտարապետի մեջ հերոսներից մեկը ջութակահար էր եւ շատ կախված obsessed, այսպես ասած, ջութակահար էր, որ մի օրով նույնիսկ երբ որ քաղաքից դուրս էր գնում, այդ աղջիկը իր հետ է ջութակը տանում, հա։ Նույնն էլ այս ֆիլմի մեջ է, այդ ջութակի բան այդ մարդը վերցնում է, այսինքն այդ թեման ամբողջովին եկել եւ զարգացել մի ամբողջական բան է դարել, այդ ֆիլմ է դարել։ Իմ կարծիքով է շատ կարևոր է։ Եթե այդ երկու ֆիլմեր համատեն, շատ ցավում եմ, որ ոչ բոլորն էլ այդ ֆիլմերը տեսեն, այնտեղ էլ շատ կարևոր էր այդ հայ որ կերպարը եւ այս ֆիլմում էլ նույնպես ես երբ որ նայում եմ, հասկանում եմ, որ այս ռեժիսորի համար ինչ արժեքներ կան, ինչ ֆունդամենտալ հիմքեր կան, այսինքն ֆունդամենտալ հիմքերը շատ խնդալու են, ինչ հիմքեր հա ես հետաքրքրվեցի նախորդ ֆիլմը ճարտարապետը Թոր կերպարը իր իրական հերը, ռեժիսորի իրական հերը, ինքը ճարտարապետ է, իրական մայրը ուսուցչուհի է, որը Ֆրանսիայում դասացել է, նույնպես ասեց մայրը ուսուցչուհի, իսկ ընտանեկան ինչ-որ բան կա, հիմք կա։ Հա, ես ինքը իմիջիալոս նաև մի հատ դոկումենտալ ֆիլմ է նկարել ճարտարապետության մասին, սև սպիտակ YouTube-ում դրածա, ցավոք սրտի գերմաներեն անգլերեն սուբտիտրերով չկարողացա հասկանալ ինչա, բայց էլի ճարտարապետությունն է, որտեղ ինքը օգտագործում է ռեժիսորի մասնախոսքը իր հոր նկարած ֆուտեջ բաները, վիդեո 8 մմ-անոցով նկարած բաները, կադրերը ֆիլմերի։ Մի խոսքով շատ բաներ կա, որ փոխել է, եւ ես նույնիսկ ընթացքում հենց Իրանից է գալիս, մտածում եմ, որ Թավ ջութակահարը իր համասցենարիստն է, իսկ ջութակահարը հենց ինքն է, որովհետև ինչպես ասեց Մարիանուշը, այնտեղ իր մայրիկը ֆրանսիական մշակույթի հետ, այսպես ասում են, լավ կապվածություն, նույնիսկ այդ ռեժիսորը ինքը Ֆրանսիայում մի շրջան մանկապարտեզ է գնացել, ինչ-որ չափով ֆրանսերեն լեզվին է տիրապետել։ Մի խոսքով շատ հստակ, ոնց հասկանում եք, ինքը իր մասին է նկարում, չհաշված, որ հենց երաժշտությունը, ոնց որ ասեցի, որ 13 տարի ինքը պարապել է։ Սովորաբար, երբ որ մարդիկ գնում են կինոինստիտուտ կամ չգիտեմ նմանատիպ միտեղ, միշտ ասում են, որ երբ որ ուզում եք ֆիլմ նկարեք կամ ինչ-որ մի բան արեք, մի բան անեք անպայման ձեր մասին հենց անպայման չի, որ դուք քո անձնական կյանքը հանես, բայց ձեր մասինը դա այն երաժշտությունն է, որ դուք սիրում եք, այն շրջապատն է, որտեղ մեծանում եք, այն միջավայրն է, որի հետ առնչվում եք, որը ազդում է ձեր կյանքի վրա։ Մի խոսքով այսքան Մայրը ասաց, որ դու ուզես քո սիրելի կոպլետները, երևի ենթագիտակցական մակարդակի վրա դաստիարակչական բան դրեց, որ դու այս հասկացության բանով էլ իմ համար կարևորը լավ լինի։ Դրա համար է վերջի տեսարանում արդեն իր համար լավ լինի։ Հա, որովհետև ոնց որ մոր համար ի վերջո գալիս է, չէ՞, որ թվում է թե այս տղան վերադարձավ երաժշտությանը, անձամբ իմ համար շատ դաժան տեսարան է Ալեքսանդրի մոր ու Աննայի դիալոգը ֆինալում, ոնց որ ինքը ասում է, որ ինքը շատ ոգևորել է։ Ինտրովերտ երեխա էր, հաստատ տանը բան չէր պատմել։ Հենց այս պահ հանդիպել են, բաժանվել են, այսինքն այն արգելված մի բան էր, որը ինչ որտեղ Աննայի փառասիրությունը ինչ են ասում, շոյում էր հասնում։ Վստահ եք, որ ամուսինը չէր եկել, որ Ես վստահ եմ, որ ինքը գիտե, որովհետև այնտեղ լավ տեսարան կա, չէ, որ ինքը ներքևը գործիքը բան անում, այս Աննան ու ժամի գալիս է, լույսը վառվում է, բայց ինքն էլ դրանից է հանգստանում, որ այն լույսը վառվեց, ուրեմն ամեն ինչ նորմալ է, բոլորը կան, իստում է, այդպես ինչից ինքը։ Ինայից գոհ եք, հետաքրքիր ռեժիսոր է։ Դե իստում է մենք իր ինչ ուներ, իր դիամետրաժների առումով նայեցինք, մի հատ դոկումենտալ ունի, մի 3-4 հատ կարճամետրաժ, որոնց գերմաներեն չենք կարող մենք։ Այսքանն է։ Եթե բան չունեք ավելացնելու, 9-10, Ինչն է։ Merci. Բայց